լսվեմ։ Հիմա ես կմիացնեմ։ Թեժ գծի հեռախոսները չեն լռում, շրջակա միջավայրի նախարարությունում գրեթե բոլոր զանգերն այս փուլում բիզնեսից են։ Հարցը ինչպես լրացնել թափոնների հաշվետվությունը, որը Հայաստանում առաջին անգամ այս տարի պետք է ներկայացնեն ոչ թե նախկինի պես թղթային, այլ արդեն էլեկտրոնային եղանակով, համակարգչով ինտերնետում։ Կազմակերպությունում գոյացող բոլոր թափոնատեսակների անվանումները լրացնում եք։ Թափոնների հաշվետվություն ներկայացնելը պարտադիր է բնությունը, օդը աղտոտողների համար, սկսած գործարանից, որտեղ արտադրական պրոցեսներից հետո քիմիական նյութերով կեղտաջրեր են գոյանում, վերջացրած մթնոլորտ գազեր արտանետող սովորական ջեռուցման կաթսայատուն, փոշի բարձրացնող քարավազի հանք կամ գոմաղ կուտակող թռչնաբուծարան։ Օրենքը նրանց առանձնացնում է մասնագիտական ՕՊՕ կոչվող տերմինով, ում վերաբերում է գիտեն իրենց չափը, մեկնաբանում է նախարարության պատասխանատուն։ Թափոնների ոլորտում հաշվետվություններ պետք է ներկայացնեն թափոններ առաջացնողները, դրանք օգտագործողները եւ տեղադրում իրականացնող իրավաբանական անձինք եւ անհատ ձեռնարկատերերը։ Մթնոլորտի արտանետման հաշվետվությունները պետք է ներկայացնեն այն տնտեսվարողները, ում ՕՊՕ-ն գերազանցում է 200 միլիոն խորանարդ մետր տարեկան։ Հաշվետվությունը պետք է լրացնել մուտք գործելով շրջակային Nature.gov թվային հարթակի ծառայություններ բաժին գրանցվել տնօրեն կամ լիազորված անձ։ Անհրաժեշտ քայլերը հուշող հոլովակը կարելի է գտնել բնապահպանական գերատեսչության սոցէջերում, մանրամասն նկարագրով անգամ թե ընկերության տեղադիրքը քարտեզի վրա, ինչպես ճշտել Google Maps-ի օգնությամբ։ Սեղմեք մկնիկի աջ կոճակը եւ ձեր առջև կբացվի համապատասխան կոորդինատը։ Այս թվերը տեղադրեք համապատասխան X եւ Y դաշտերում։ Տնտեսվարողի էկոլոգիական վնասակարությունից ելնելով հաշվետվությունը տարբեր ինֆորմացիաներ է պահանջում, ում ՕՊՕ-ն մինչև 200 միլիարդ է, չորրորդ էջը չեն էլ լրացնում, գերազանցողները պետք է բռնեն նաև պետությունից ստացած արտանետման թույլտվությունը, քանի որ ծրագիրն ավտոմատ դրանից տվյալներ է վերցնում, ասում է Գոռ Միքայելյանը։ Այն կազմակերպությունները, որոնք ունեն արտանետման թույլտվություն, իրանք պետք է մինչև հաշվետվություն լրացնելը թվայնացնեն իրենց արտանետման թույլտվությունը, ինչի հնարավորությունը նաև հարթակում կա։ Այստեղ կազմակերպությունը ունի թույլտվություն եւ հարթակը ինքնաշխատ եղանակով գրել է նյութը, որի համար տրվել է չափականակ։ Պետք է նշել աղտոտող բոլոր նյութերը համապատասխան գրամ, վայրկյանում, տարի, տոննա չափականակով։ Իզուր չփորձեք հենց այնպես լրացնել եւ զրոներ շարել։ Մի քանի ֆայլում տեսածի մասին են բիզնեսին զգուշացնում հաշվետվություն ընդունողները։ Հարթակը շուտով նաեւ վերլուծական ֆունկցիա է ունենալու։ Օրինակի համար, եթե կահույքի արտադրամասը արտադրանքի ծավալները չի նվազել, նույնն է մնացել կամ ավելացել է, եւ տեսնում ենք, որ նրա մոտ գոյացած թափոնները փչացել են կամ զրոյական են, նման կազմակերպությունները հայտնվելու են ռիսկային գոտում եւ իրականացվելու են ստուգումներ։ Քանի բիզնես պետք է այս հաշվետվությունը ներկայացնի, հստակ թիվ չկա։ Երկրում նախորդ տարի մոտ 1300-ի կարգի մթնոլորտ արտանետումների 1500 հատ էլ թափոնների հաշվետվություն է լրացվել։ Հերմինե Բաղդասարյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։